Արցախի կորստից հետո ձեր ազատության կորուստը կարծեք ձեզ համար ոչինչ չարժեր։ Այս պահին ինչ մտորումներով եք դուրս եկել մանավանդ խորհրդանշական նորը սեպտեմբերի 19-ը։ Ինձ սեպտեմբերի 21-ով ձերբակալությանս փաստաթղթեր եղավ, անկախության տոնը իմ համար նոր իմաստ ձեռք բերեց, այլևս։ Հա, ճիշտ եք, երբ որ ես ապօրինի ձերբակալվեցի, սկզբից ԱԱԾ-ի ԱԱԾ-ում եմ պահեցին ինձ ահագին ժամանակ, այդ ձերբակալության օրը Արցախը մերն էր։ Հիմա դուրս եմ գալիս, չգիտեմ, զգացողությունը ոնց էր, որ ես նոր ապրեմ այդ կորուստը։ Իրականում բանտը բավական հետաքրքիր տեղ է մտորումների ինքնամփոփելու։ Մի հատ դիրք եմ գրել դեպի լավը, միայն սիրունացել եմ։ Այսինքն էլ ներկա բոլորը սիրունացած են դուրս գալի, չբեմադրեք, հա, ներկայացումներ հնարավորի չբեմադրեք։ Ես արդեն ինձ թվում է գործողությունների ժամանակն է, գիրքս եմ ավարտել, որպես հայտարարություն եմ ուզում ներկայացնել օտարակյա գործակալական ցանցի դեմ պայքարի, արդյունավետ պայքարի մեթոդաբանական գիրքն է, որը ռուսերեն թարգմանվելու է ու շուտով կլինի դրա շնորհանդես։ Գրքի շապիկի նկարն է ձեր այս պահին ձեր շապիկի վրա։ Իմ սիրած բրենդն է այսուհետ ու ոչ միայն սա, այլի հետաքրքիր տենց բաներ կլինեն։ Հիմա ուզում եմ ասեմ, որ բավական լուրջ, միշտ ծրագրային է խոսամ, լուրջ իրադարձություններ է սպասվում տարածաշրջանում և մասնավորապես մեր երկրում կապված Վրաստանի հետ, Վրաստանի ընտրությունների հետ, վերջնականապես այս տարածաշրջանից արևմտյան գործակալական ցանցի դուրս մղման պրոցեսն է գնում և հիմա այս պահին շատ չեմ ասի, հետո լրատվամիջոցներով մանրամասն մի քիչ տենց կներկայացնեմ մոտակա մի ամսվա հետ կապված ապագային ուղված բան է։ Ամսի 10-ի կողմերը Վրաստանում ԵԽԽՎ-ն կհայտարարի, որ ընդեղ ընտրությունները ժողովրդավարական չափանիշներին չեն համապատասխանում, դա կլինի պուսկ, օտարակյա գործակալական ցանց ամբողջ իրարեզիդենտուրայով արդեն ընդեղա, բավական արյունալի, այսպես ասեմ, փողոցային իրադարձություններ են պլանավորում լիբերալները այնտեղ, դա վերջի, այսպես ասեմ, կռիվն է լինելու այս տարածաշրջանը այդ աղբից մաքրելու համար և բավական լայն և ռեալ հնարավորության դուրաբացվում դավաճան իշխանություններից իրոք իրականում ազատվելու համար, մոտակա մի ամսվա, ամիս ու կեսվա մասին է խոսքը, այս իշխանություններին արդեն բոլորին պարզ է, որ ժողովուրդը չի նրանց իշխանության աղբյուրը, եթե ինչ-որ մարդիկ կան, որոնք չգիտեն, տեղեկացնեմ, որ այս իշխանության աղբյուրը, այս դավաճանների աղբյուրը իշխանության արտաքին ուժերն են։ Դե ոչ, հիմա չեմ, մենակ այդ չի, միջալոց մենակ այդ չի, արտաքին քաղաքական ուժերն են, ոչ թե ուժը, մեկ ամիս, ամիս ու կեսվա ընթացքում մենք կտեսնենք, կհամոզվենք, թե որ արտաքին ուժը, դա կլինի Արևմուտքը, թե Ռուսաստանը, իր վրա պատասխանատվություն կվերցնի, այլևս այսուհետ այս իշխանությունների դավաճանության ապօրինությունների համար, դա մենք ականատես կլինենք, այսինքն հնարավորության ռեալ դուրը բացվում է, մի քիչ էլ առաջնորդ են ընդդիմության, այսպես ասեմ, ցույցերը, բողոքերը եւ այլն, ես ոչ մեկի չեմ տեսնում։ Առաջնորդի դերում ես մի տարի այստեղ եմ եղել, ես ուրախ եմ, որ Բագրատ Սերբազյանը ընդհանրապես ցանկացած մարտով 2018-ից մոլորված մարտ, որ հետ է գալիս դեպի մեր գաղափարների շարքերը, ես միայն ուրախ եմ լինում, բայց ես մի տարի էստեղ եմ եղել, հանդիպումների շարք պետք է անեմ, բավական կոշտ հռետորաբանությամբ հանդիպումների շարք, այլևս կարծում եմ ցատկապարան թռնելու ժամանակը չի, պետք է հստակ լինի երեք բան, այդ երեք բանի առկայության դեպքում ինձ թվում է ցանկացած արտաքին ուժ տեղի կտա, դա օրակարգն է, ծրագիրը եւ վճռականությունը, եթե այդ երեքից էդից որևիցե մեկը պակասում է որևէ ընդդիմադիր լիդերի առաջնորդի մոտ, ապա այդ ընդդիմադիր լիդերը ուղղակի զավզակ է։
Ուրիշ ոչ բան։ 22 սեպտեմբերի չեք մասնակցելու Բագրատ Սրբազանի։ Ես նույնիսկ գիտեմ 22-ին ինչա տեղի ունենալու, որպեսզի մասնակցեմ։ Ես շատ երկար ժամանակ ընդհանրապես կտրված էր աշխարհի հետ իմ հաղորդակցությունը, իսկ վերջի շրջանում մասնակցել, ասենք, տեսակցություններ բաներ կարողանում էի ունենալ, բայց այն մարդկանց հետ, ովքեր որ կարող են իմ կարծիքի վրա ունենալ որոշակի ազդեցություն, այդ մարդկանց հետ ես մի տարի չեմ հանդիպել, հիմա պետք է այդ բացը լրացնեմ, շատ արագ եմ դա լրացնելու, ինչ որ տենց այն գնում ենք մարզեր այցելության բան, այդ չի էլի, ես շատ արագ է լինելու, իսկ ես մի տարվա ընթացքում ոնց հասկացա, տենց առանձնապես բացի կորուստներից բան չի փոխվել, 2-3 ընդդիմադի շարժում է եղել մարել, Արցախն ենք տվել, հերոստացությով տեղեկացա, Հա, տենց բան կա, չգիտեի, այդ նոր բան է, մի խոսքով ամեն ինչ ըստ էության բարի է, հոգեբանական մթնոլորտի առումով մնացել է նույնը, սա ձերբակալությունները կալանավորումները, դատապարտությունները, իմ ժողովուրդ միակ դատապարտված ընդդիմադիրն եմ ես, ով իր սրոկը մինչև վերջի օրը նստեց, դուս եկավ, նստպահությունները, ոնց որ այդ հեղափոխությունը իմ դեմ էր, այս 18-ի, այդ որախոսք էին տալի, որ սաղին նստացնելու են, այդ սաղը ես եմ էլի հիմա, ուտը ոչ մեկ չի դատապարտվել, ոչ մի դատապարտված ընդդիմադիր, այս բան չկա։ Ես չգիտեմ, չեմ կարող։ Ամեն դեպքում քաղաքական տարկյալներ ունենք, Արմեն Աշոտյանն է շարունակում կալանավորումած մնալ։ Քաղաքական տարկյալներ իհարկե ունենք, դուք մոռանում եք, որ ես Արմեն Աշոտյանին բարեկամ եմ գալիս փաստաբանների գծով, որ փաստաբանների միջոցով մենք ինչ-որ կծկտուր տեղեկություններ իրար փոխանցում ենք, ես մոտ մի տարի մի այլ քաղբան տարկյալի հետ եմ նստած եղել, Մամիկոնը, քաղբան տարկյալներ ունենք, իհարկե ունենք, դատապարտվածի մասին էր խոսքը, քաղբան տարկյալները 3 մոտիվացիայով են, որտեվ շատ եմ նկատել այդ անկապ վեճը, որ սա քաղբան տարկյալ է, նա քաղբան տարկյալ չի, հա, 3 մոտիվացիա, պատիժ որևէ նախկին գործունեության համար քաղաքական գործ չի, կանխել քաղաքական գործ չի գործունեությունը եւ լրացնել, այսինքն դեպի լրացման տանել այդ քաղաքական գործ չի։ Դա Արմեն Աշոտյանը կլասիկ քաղաքական տարկյալ է, պրոստը քաղաքական տարկյալ չի, ինքը դասական քաղաքական տարկյալ է, ես թե նրա դատերի ժամանակ, երբ որ ազատության մեջ էի, ես հենց բաներ կա չեմ ուզում ուղղակի հայտնեմ, Արմենից թույլտվություն չունեմ, էլի որ հայտնեմ, որ թե ինչքան քաղաքական տարկյալ է Արմենը, որ այդ թույլտվությունը ունա, մի օր ես եկա հրապարակել։ Ճիշտ հասկացանք, հիմա ակտիվ քաղաքականությամբ եք զբաղվելու։ Իմ ամենաչսիրած ու զզվելի գործով, ասենց ասեմ, Փայլեկ ջան։ Այո, դիֆաց, այո։ Իսկ որ ասում եք, որ Վարդաշեն հրակատարողականը փոխել է ձեզ դեպի լավը, սիրունացրել է, կարող է շախի գցեք իշխանություններին, հերթով բոլորին։ Այո, ես լրիվ փոխված վերադարձել եմ հասարակություն, ինձ դատապարտել էին, որ ես ատելություն եմ քարոզում իշխող կուսակցության, իմ եթե տեղակ չեք, ուղղակի կարող մարդիկ են տեղակ չեն, ինձ դատապարտեցին 1 տարվա ազատազրկման, որտեղ ես Facebook-ով ատելություն էի քարոզում իշխող կուսակցության անդամների, ընդհանրապես ես դավաճանների մայրիկների նկատմամբ էի ատելություն քարոզում, բայց դե դատախազը, քանի որ շատ գերագետա, դա ինքը թղթով վերագրեց, որ դե դավաճանն ու քպրականը դա նույն բանն է, ոնց որ ինձ դրա համար դատապարտեցին, ինձ այս այո բանը փոխեց, ես շատ եմ փոշմանել դրա համար, ես այլևս ատելություն չեմ քարոզելու, ես կրկոտ սեր եմ քարոզելու դավաճանների մայրիկների նկատմամբ, շատ կրկոտ սեր եմ քարոզելու։ Բարձր, ձեր ստեղծագործական կյանքի վրա այս տարին ոնց հասկանում ենք, ազդեցություն է ունենալու եւ առաջիկայում սպասենք նոր գրականություն։ Պատմվածքների փոքրիկ ժողովածու կա, եթե ավարտին հասցրեք, գեղարվեստական հատված, եթե ձեզ հետաքրքիր է, դա եմ վերջացրել, մի հատ փոքր տենց վեբ ունեի, դա եմ իմի վերել, մնացիկ տենց էլ այդ էֆեկտով ենք շփվել, հա։